23 հա, զուգը։ 168 թեմի հարգելի հետևողներ, մեր զրուցակիցը Իշխան Սաղաթելյանն է։ Պարոն Սաղաթելյան, այսօր ինչ ուղերձով եք այստեղ եւ լսել եք արդյոք ձայնագրությունը, հավատում եք հեղաշրջման պլանին, թե ոչ։ Ախր այնքան դժվար է այդ մեկնաբանել, որովհետև ծիծաղս գալիս է, էլի։ Այս տարիների ընթացքում թվում էր, թե մի երկու գործ կա, որ սրանք նորմալ են կազմակերպում, այդ մարդկանց գլխին գործ սարքելը, շառ անելը, բայց փաստորեն ստեղ են բավականին անորակ։ Հետևաբար ինչ հեղաշրջման պլան, ինչ բան, դուք տեսաք, երեկ ծածկակ գրված հրապարակել էին, այսօր պարզվեց, որ դա անցած տարվա ինչ-որ ժամկետանց փաստաթուղթ։ Կարող եք հեղաշրջման պլան, եթե ունենայիք, կանեիք ի վերջո մի բան։ Չէ, չեք ունեցել, դրա համար չեք Հիմա դու ինչ նոր գործ ես ուզում։ Մի պահ ընդդիմության առաջնորդը դուք էիք, տեղյակ եք այս քննարկումներից։ Ինչ քննարկումներ։ Այն, որը իրականացվել է ըստ քննչական կոմիտեի։ Ուրեմն մենք մշտապես քննարկել ենք մեր ժողովրդի հետ աշխատելու, կազմակերպելու, փողոց դուրս բերելու, այդ մշտապես եղել է մեր օրակարգային հարցերը, դրա մասին մշտապես բարձրաձայնել ենք։ Այս կերպ ինչ նպատակ է հետապնդում իշխանությունը, պարոն Սաղաթելյան։ Տեսեք, իշխանությունը մի բան է անում։ Փորձում է ոչնչացնել դիմադրության բոլոր օջախները, մարդկանց մեջ վախ սերմանելով, կոտրելով, բռնելով, ջարդելով, փորձում է պահել իր իշխանությունը։ Իսկ դա անելու համար նախ պետք է հստակ արձանագրել, որ դրանք սահմանադրական կարգը տապալելու գործընթացի մեջ են, ինչ որ անում են, անում են օրենքից դուրս, եւ ստեղ օրենք, մեկնաբանություն, պաշտպանություն անիմաստ է, բեսպրիդել կարգավիճակով, վայնասունը բարձրացրած, հիստերիկ գրառումներով, ասենք ծիծաղդ գալիս է, քիչ առաջ տեսնում եմ պաշտպանության նախարարի գրառումը, ասենք չես իմանում, լաց ես, ծիծաղ ես, արա դու պաշտպանության նախարար ես, թե ով ես, ասենք թուրքերի կոշիկները լիզում եք, թշնամին Ջերմուկում, Հայաստանի Հանրապետության տարածքից 200 քառակուսի կիլոմետր տարածք զիջել եք, որևէ բան չեք անում։ Այսօր մեր բանակի վիճակը ինչ որ մատը թափ տալիս, սրիկա չեք, դու սրիկան էլ ես դու, անհայրենիքն էլ ես դու, ընդհանրապես բոլորդ։ Այսինքն, էս ինչ խոսելու ձև է, այս ինչ է, էսի Հայաստանի պաշտպանության նախարարն է, թե Նիկոլի պաշտպանության։ Իսկ այդ ձայնագրությունները, որ լսում էիք, պարոն Սաղաթելյան, ձեր լացն էր գալիս, թե ծիծաղը։ Ինչը։ Ահագին ծիծաղել ենք, շատ-շատ ենք ծիծաղել, որովհետև այսինքն ինչ ան, հիմա տենց ամբողջ թեմով ասում են Սրբազանը ասել է գյուլելու ենք, չգիտեմ ինչ։ Սրբազանը տենց բան է ասել, չէ, հարց եմ տալի։ Հարց են, մի վայրկյան, հարց եմ տալի։ Այդ ձայնագրության մեջ Սրբազանը տենց բան է ասել։ Տեմբրը նման էր։ Չէ, ասում են, այդ խոսակցության ընթացքում ինչ որ մեկն է ասել, հետո վերագրում են էդի Սրբազանին։ Լավ, այսինքն Այդ ձայնագրության մասին ի՞նչ կասեք։ Ոչ մի բան, ծիծաղել ենք, անցել է, այսինքն ես չգիտեմ էդի ձայնագրությունը, փաստաբանը լավ մեկնաբանություն տվեց։ Նախապես գրված էր։ Որտեղից է այդ ցուցակը, ով է գրել, ինձ հետաքրքիր է, այդ ի՞նչ ցուցակ է։ Հիմա կարող եք դուք էլ մի հատ ցուցակ գրել, դնել, ասել, ասի ես ինչ մարդն արա։ Ես չգիտեմ այդ ինչ ցուցակ։ Նոր ցուցակ գրեք եւ օրինակ ուզենաք, հա, բան, հրավիրության պարագաները։ Վա, ոչ միայն իմ, նույնիսկ Գառնիկինը չկար։ Երկու նախարար նշանակված չէ, չեք կարողացել նորմալ քասթինգ անեք, կադրեր չկա, այդ ձեր մոտ էլ է կադրային։ Տեսնում եք, այսքան հումորային է իրավիճակը։ Այսինքն հիմա ինչից ենք խոսում։ Ինչ որ մի հատ թուղթ են գտել, լավ, լուրջ հարց եմ տա, որտեղից են գտել այդ թուղթը, այդ ում ձեռագիրն է, ով է նշանակել այդ նախարարներին, ամոթ է։ Պարոն Սաղաթելյան, հումորից զատ։ Սեպտեմբերի 27-ից հետո որ մի հատ թուղթ էին ներկայացրել պաշտոնի, թվում է թե մենք էլ էլի տենց ինչ որ Նմանություններ են հիմա գտնում հոկտեմբերի 27-ի եւ այսօր կատարվողի միջեւ։ Ես ասել եմ, շարունակում եմ պնդել, հոկտեմբերի 27-ի շահառուն իրենք են։ 7 տարի է իշխանություն են, 25 տարի հասարակությանը կերակրել են այդ թեմայով, 7 տարի է իշխանության են, ինչի չեն բացահայտում։ Ես ասել եմ, նորից պնդում եմ երկու պատճառով, կամ փնտրել են, դուրս են եկել իրենց տերերի հետքի վրա, կամ հասկացել են, որ ում որ մեղադրում են, իրենք կապ չունեն։ Ինչքան կարելի է, այսինքն 20 տարի իշխանություն չէիք, հասարակության ատելությամբ սերմանում եք այդ ամեն ինչը, 7 տարի է իշխանություն եք։ Մարտի 1, հոկտեմբերի 27, մարտի 1, հոկտեմբերի 27, արախի չեք բացահայտում, բայց Ձեր կուսակից Հրանտ Մարգարյանի խոսքերն են վերջին հարցազրույցում, ասում են, սա նոր հոկտեմբերի 27 պետք է։ Տեսեք, իրանք անընդհատ Հրանտ Մարգարյանը նման բան չի ասել, այս հերթական, ես երեկ եմ այդ մասին խոսել, հող են նախապատրաստում ձերբակալությունների համար։ Էս է ընդամենը, մնացածը տեսարանները բեմադրում են ու իմիջիայլոց Ալեն Սիմոնյանը ժամանակին այն էժան սերիալների մեջ օրավարձով ավելի լավ էր խաղում այդ դերերը, քան թե հիմա, որովհետև շատ անորակ է խաղում։ Պարոն Սաղաթելյան, այսինքն թեև լսվում է Բագրատ Գալստանյանի ձայնը, բայց դուք հերքում եք, ասում եք նա չի ասել, Ես ասում եմ հետ կես առաջ, ինչ։ Ճիշտ եմ հասկանում, որ դուք Ես չեմ մեկնաբանում, ծիծաղում եմ, ես չգիտեմ էդի ձայնագրությունն ա, ինչը։ Դուք անձամբ լսել եք Բագրատ Գալստանյանի ձայնը այդտեղ։ Ձայնագրության մեջ լսել եք նրա ձայնը։ Ես ձայնագրությունը մի երկու կտոր լսել ենք, ծիծաղել ենք, անցել ենք առաջ, ես էլ ասում եմ, հիմա ձեզ հարց եմ տալի, Բագրատ Սրբազանը տես բան ա ասը։ Այո, նրա Ես էլ ասում եմ չի ասը։ Ես էլ ասում չի ասը։ Որ լավ լսեք, կհասկանաք, որ էդ էլ իր ձայնը չի, ինչ որ մեկն է։ Չեմ լսել, որ չեք լսել, ինչ գիտեք, ինչ։ Նոր ասեցի, հիմա չէ, արդեն չեղավ, լուրջ։ Երկու բան եմ լսել։ Կոնկրետ այդ Մինչև այդ ասեցի, որ լսել ենք, ծիծաղել ենք, հարցնում եմ, ով ա ասել, ես պնդում եմ հիմա էլ, որ ինքը նման բան չի ասել, հետո մեկնաբանություն եղավ, չգիտեմ ով ա ասել։ Պարոն Սաղաթելյան, այս ձերբակալությունները, այս գործընթացը, եթե Բագրատ Սրբազանին հավանաբար կկալանավորեն, ելնելով նրանից, թե ովքեր են դատում, կարող է այս պայքարի ալիքին նոր թափ հաղորդել, թե հակառակը կարող է ընկճել շատերին կամ վախի Չի կարող ընկճել, ու մենք ամեն ինչ պետք է անենք, որ չընկճվի։ Իհարկե, մեր մարզային պատասխանատուներին, տարբեր ակտիվների հետ օջախների վրա են հարձակվել հենց այդ նպատակով, որպեսզի ճնշեն, թուլացնեն եւ ձախողեն առաջիկա պրոցեսները։ Մենք էլ ամեն ինչ պետք է անենք, որ նման բան տեղի չունենա։ Մենք այն պրոցեսները, որ օրինակ հիմա էլի ասում են, բախի իմփիչմենտ չեք անում։ Այսինքն հանրության գեներացիայի մասին եք Ես այս պահին, այս իրավիճակում այսօր մի քանի գրառում տեսել եմ, չեմ ուզում էլի դրան անդրադառնամ։ Այսինքն լուրջ եմ ասում, էլի հիմա իմ դուրը չի գալի, երբ որ Հայաստան խմբակցության հայտարարության անմիջապես արձագանքում Արսեն Թորոսյանը, ինչ որ իմփիչմենտի հեղինակն էր։ Այդ խոսել ենք այդ թեման, ինչ ասելիք կա, ասել եմ, այս ֆոնի վրա ճիշտ չի էդի օգտագործել։ Գործընթացներին անդրադառնալով, այսինքն փողոցի գեներացիայի մասին էլ է ենթադրվում, որ կլինի։ Էլ անաղվազ դուս է կարող։ Գործընթաց։ Փողոց Իմ հետ չի մտել, մտցրել եմ, քեզ էլ պատմել եմ, գիտես ոնց ա եղել։ Ինչ։ Փողոց գեներացնելու մասին էլ կլինի գործընթաց։ Փողոց է գեներացվելու, ինչ է պլանավորվում, ասում եք հետագա պրոցեսներին։ Ես կարող եմ ընդամենը մի բան ասել, որ մենք մեր ձեռքերը ծալած չենք նստելու։ Այն մնացած հարցերը, այն ով ա ձեզ այդ մասին ասել։ Երկու հոգի տես գրում են, դուք էլ այդ հարցը ինձ տալիս եք։ Ես լսել եք այսքան ժամանակ, ես ասեմ, մենք սպասում ենք 26 թվի ընտրություններին։ Իմիջիայլոց, թեմայից չեմ ուզում շեղվեմ, բայց ովքեր 26 թվի ընտրություններին այդքան դեմ են խոսում, մի հատ էլ ուշադիր եղեք։ Իրանք են ամենաշատ այդ 26 թվից խոսում։ Ես չեմ խոսել, իմ թիմակիցները չեն խոսում։ Իրանք են սա օրը 26 թվից խոսում։ 26 թվի ընտրություններին սպասելու։ Այդ չսպասողներին ասեք, շուտ հելեք փողոց, արա ում եք սպասում։ Բա դուք ինչու Այսինքն մեզ բռնում են, ուրախանում եք։ Ես որ դուրս գալու եղանք, կլնելու ենք, որը մեկին չենք հարցնելու։ Հենց ասեցինք դուրս են գալի, կլսեք այդ մասը։ Կարող է ձեզ են սպասում, պարոն Սաղաթելյան։ Ոնց որ, ես ասում եմ, գաղափարը մեզնից, մնացածը ձեզնից։ Պարոն Սաղաթելյան, եւ ինչի հետ եք կապում այն, որ ինչ գործողություն ուզում է լինի, ինչ գործողություն որ պիտի անեն ընդդիմադիրների դեմ, ինչի հետ եք կապում այն, որ ինչ գործողություն ուզում են անել ընդդիմադիրների հետ, առաջինը դաշնակցականների տուն են այցելում եւ առաջինը դաշնակցության գրասենյակն են։ Նորմալ է, բա ում այցելեին։ Լավ գիտե։ Բա ում այցելեին։ Բա չէ, պիտի դաշնակցությունից վախենան, բա ումից վախենան։ Անուն էի ուզում տայի։ Նորմալ է, այսինքն մենք էլ սովոր ենք։ Իմիջիայլոց այն ժամանակ մենք սկսում ենք շատ արդյունավետ աշխատել, դա էլ ասեմ։ Ես մենք որ հարձակվում են, դա մեր բանն է, մեր մեխանիզմը ավելի լավ է աշխատում։ Մենք սովորական պայմաններում ենք դժվար աշխատում։ Ձեր կուսակիցներից քանի հոգու են տարել, քանիսի տուն են մտել։ Մենք տեսանք, որ կար, բայց թվերով չգիտենք։ Բավական են։ Նոյեմբերյանի մեր ընկերոջ պատասխանատուի, Վարազդատի, Հրազդանի, Արտաշես Հունանյանի, Աբովյանում Վարդան Ավագյանենց, Իգոր Սարգսյանը քիչ հետո դատը կսկսվի, որ Դաշնակցության Գերագույն մարմնի անդամը, այսինքն նորմալ հիմնականում տեղի պատասխանատուների նորմալ է, մենք սովոր ենք սենց իրավիճակ։ Ձեր կարծիքով կկալանավորեն բոլորին էլ։ Տեսեք, այն ինչ հիստերիան, որ հիմա տեսնում ենք, ու այս դատավորը Սրբազանին որ դատում է, քիչ առաջ տեսել եք այդ դատավորի մասից Մելգոնյանի կուսակցությունը հայտարարությամբ է հանդես եկել, դատապարտելով, զուգահեռներ անցկացնելով հոկտեմբերի 27 մարտին, ենթադրում ենք, որ այս կամակատար այս դատական համակարգով, այո, փորձելու են մաքսիմում տանել կալանքի մարդը։ Շնորհակալություն։ Նախ Մայր Աթորի հայտարարությանը կարծում եմ ծանոթ եք, դրանից հետո իշխանականներն են արձագանքում, մասնավորապես Վահագն Ալեքսանյանն է գրել, որ այդ հայտարարությունից հետո պետք է դուրս շպրտել կաթողիկոսին վեհարանից, սրան ինչպես կարձագանքեք։ Նիկոլին պետք է դուրս շպրտել ու իրան, այսինքն իրանք չափ սահման լկտի, դրանց բառապաշարը, դրանց պահվածքը, այսինքն շեղված, չգիտես էլի ինչ բառ ասես, անբարոյական, սրբապիղծ մարդիկ են, դրանց ինչ մեկնաբանեմ ես։ Եթե մեկին կա, որ պետք է դուրս շպրտել, դա Նիկոլ Փաշինյանն է։ Այսինքն հնարավոր համարում եք, որ գուցե Մայր Աթոռում գործողություններ։ Ես իրենց քայլերից վաղուց չեմ զարմանում։ Իրենք ամեն ինչի պատրաստ են հանուն իրենց իշխանությունը պահելու։ Քանի որ իրենք ոչ հայրենիք ունեն, ոչ սրբություն ունեն, ոչ էլ որևէ արժեք։ Իրենց իշխանության համար փորձելու են անել։ Ես ողջունում եմ Մայր Աթոռի հայտարարությունը, գտնում եմ, որ մեր ժողովուրդը կանգնած է մեր եկեղեցու կողքին, պետք է ամուր կանգնել, սառը հաշվարկված քայլերով գնալ առաջ եւ սրանց սադրանքներին ու էմոցիաներին տեղ։ Պարոն Սաղաթելյան, ձեզ չի զարմացրել հանգամանքը, որ օրինակ մայիսի 9-ին մենք բազմաթիվ հոգևորականների էինք տեսնում նաև այդ օրերին Բագրատ Սրբազանի կողքին, բայց այսօր այդ հոգևորականները չկան։ Տեսեք, անկեղծ կուզեի, որ ստեղ լինեին ու ճիշտ էր, որ լինեին ոչ միայն մեր հոգևորականները, այլ նաև շատ մարդիկ, որ անցած տարի այս օրերին Սրբազանի հետ նկարվելու համար նաև ձեզ էին հրում էս կողմ, էն կողմ, որ մի հատ ֆոտո փախցնեն։ Սևանի ճամփին Ոչ միայն Սևանի ճամփին, որովհետև այդ բան է, էլի, այդ բոլոր շարժումների ժամանակ եղել է, երբ որ շատ մարդ է լինում, այդ բեմի կողքերի համար իրար կոկորդ են կտրում, չի լինում, ասում են մեղավորի նշանակում քաշում են այն կողմ, բայց չլինել այս պահին Սրբազանի կողքը, ես որևէ ձև չեմ կարող։ Պարոն Սաղաթելյան, մեկնաբանում։ Ընդհանուր իշխանությանը Բայց ավարտել էինք, նորից սկսեցինք ոնց որ։ Երկրորդ շնչառություն։ Ընդհանուր իշխանությանը ցիտելով իրենք ասում են, սա պետականությանը դեմ ուղղված քայլ էր եւ իրենք կանխել են պետականության կորուստը կամ, չգիտեմ, հեղաշրջումը։ Նայ, Վահե ջան, իրենք իրենց իշխանությունը պահելու համար ներկայացնում են, պահում ենք Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը կամ պետականությունը։ Իրենք Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության եւ առհասարակ մեր պետականության թշնամիներն են։ Ոնց կարան իրանք, հələ տեսեք ինչ 7 տարվա մեջ ինչ են արել մեր գլխում, ոնց կարան պաշտպանեն։ Ընդհակառակը Հայաստանի ինքնիշխանությունը պետք է պաշտպանել Նիկոլ Փաշինյանից եւ իր թիմից, որովհետեւ իրենք վտանգ են ներկայացնում։ Եթե ազգային անվտանգության ծառայությունը մտահոգ է մեր երկրի անվտանգությամբ, պետք է թիվ 1 անվտանգության սպառնալիքը Նիկոլ Փաշինյանին մեկուսացնել։ Եթե գլխավոր դատախազը Հայաստանի պետական շահերի պաշտպանությամբ է զբաղվում, պետք է այդ շահերին գլխավոր վնաս հասցնող անձին Նիկոլ Փաշինյանին հեռացնել։ Պարոն Սաղաթելյան, որ ասում եք ձեռքներս ծալած չենք նստելու, կոնկրետ ինչ եք անելու։ Կանենք, կտեսնեք։ Ուզում ես պլան հրապարակել, էլի խայտառակ։ 168 թեմի հարգելի հետևողներ, լսում.